Ամեն դեպքում թե ինչքան ձայն քաղաքի չգիտեմ, քանի տոկոս ես հիմա եկեք կանխատեսումներ ունեմ։ Քաղաքապետները արտահերտն են ազգային ժողովի, չեմ կարծում թե հանրապետական ես կան ակտիվ մասնակցություն ունենա, բայց եթե մասնակցեն գաղափում ամեն ժողովրդի շահերից, ինչ արվում, ձեր երկրում որոշակի ընդդիմություն պետք դա թե պետք չի։ Եթե որոշել եք սենց շարունակեն գուխով Հայաստան եւ մի հոգի գոնե ընդդիմություն չլինի, որ մի բանը նշի ասի սասնեցը, այն էլ պատվիրած ով որ լինելու ընդդիմություն արդեն այդ շապիկով ա գալի ընդդիմություն, էլի ինչ խոսի մեկ ա վերջում ասելու են դու սենց ժամանակի, արդյոք պետք է ընդդիմություն ունենալ ինչ որ մեկի ձեռք չի տալ, գոնե տոգան մարդիկ ասեն, այն ինչ որ տեսնում են, այս կամ տարիների աշխատանքի փորձ ունեն, եւ վերջապես արգելի լրագրողներ, հանրապետական կուսակցությունը բաղկացած է մի քանի շերտերից, այն մի շերտը, որի պատճառով ունեցավ ես հանգուցալությունը, ես վարկաբեկվելու ես աստիճանը, եւ այն բոլոր առմարտարարուց դեպքերը, որ հիմա բացահայտվեցին, որոնք վերջնական հանրապետականին վարկաբեկեցին, դա մի շերտն է, դրանից հետո ևս երկու շերտ կա, որոնք վարկաբեկված չեն, որոնք մաքուր, մարդավարի, մարդու կյանք են վայելել, ինչու՞ չէ հանրապետականի բոլոր հնարավորություններից երբեմից չեն ընդունվում, երբեմից չեն օգտվել, այդ մարդկանց ինչ են քնովում, միգուցե այդ մարդկանց մի քիչ տեղ տաք, այս մարդիկ մաքուր են ապրել, նորմալ ապրել են, ինչ անենք, որ գաղափարի շուրջ հավաքված մարդիկ են, այդ հանրապետական բառը սենց չշանան պարունակող ինչ-որ բառը, այդ հանրապետական կուսակցությունը ղեկավարները ունեցել, հարգված մարդիկ են եղել մեր պետական շինության ապուններում կանգնած, ինչ է ես ամեն ինչը ջնջել, հենց հանրապետական ուրեմն ազգի ճշնամի, չի կարելի դից, այդ հանրապետականում լիքը նորմալ մարդիկ կա, որոնք պետք են մեզել հետագայում են պետք են, մի ջնջեք սա, սա մեր անցյալն է, որ ունեցել է երբ շատ լավ էջեր, ափսոս ունեցել է ամոթալի էջեր, որի համար ես էլ ինչ շատ վատ եմ ստ, բայց ես բնականա դրա դեմ առնել չէի կարող, ոչ էլ կարող ինչ որ կետ, ես անիվը հակառակ կրպես, հիմա ինչ որ արեցին, հիմա ամեն մարդ ու իր առածի համար պատասխան կա, միշտ ասում եմ, ինչ որ ասել եմ 7 տարի առաջ, որ ես ամեն ինչը մի օր վերջ կունենա, ես գաղջ ես, ես մթնոլորդը մի օրի պտուղը բերելու է, ինչ է որ բերեց, ես հեղափոխությունը իմ համար կոնկրետ զարմանալի չէ, դա մի օր պիտի լիներ անպայման, որտեղ այդ բաժակը լցվել էր, հիմա է թողվել են, բացահայտեն, այն ինչ որ արել են մարդիկ, այն ինչ որ նստած են երեր ժողովրդի ու մեզ վասկի վրա, միջի վրա թողնական պատասխանը, որևիցե անուն կամ զարմանալի բան չէ, նորմալ է։ Ես ասում եմ թողնան մարդիկ, հիմա հանրապետականին դուք կարող ես իշխանություն եք տեսնում, իհարկե ընդդիմություն, իսկ այդ ընդդիմության շանսը երկիր ազգային ժողովը որոշակի ընդդիմություն կունենա, իսկ ո՞ւմ չեք տեսնում ընդդիմությունը, տեսեք ես հիմա ինձ ընդդես որպես ընդդիմադիր չեմ տեսնում, շարունակելս էլ չակերտավոր ասեմ, թե ուղիղ առանձնապես շարունակել չի, ես հիմա քաղաքականությամբ չեմ զբաղվում, ավելին որոշել եմ այսուհետև ընդհանրապես չզբաղվեմ, ես բավարարված եմ ես ամեն ինչից ինչ որ տեսա, հիասթափված եմ վերջնականորեն, եւ որևիցե կուսակցության ջրաղացի ջուր լցնել չեմ պատրաստվում, չեմ պատրաստվում, ժողովրդը թող զբաղվի իր գործով, ես տենց ինձ չեմ ծածրացնի, ես տարիքում գնալու եմ ժողովրդի դուրը, սրան ձեն տվեք դրան, մանավանդ կարող ասածիս մեջ արդարության պտուղը շատ թույլ լինի, ես այդպիսի բան չեմ։ Ես որ ազգային ժողովից թողելու եմ դուրս գամ, դա միան նշանակ, ես չեմ մնալու, ինձ այդ մանդատը պետք չի, հիմա տեսնեմ սեպտեմբերին թող իրադարձությունները զարգանա, կտեսնեմ պահանջի ինչա պատգամավորներից, ըստ այնան կորոշեմ, ես ամեն դեպքում չեմ պատրաստվում նոր իշխանությունների հետ իշխող պատմություն ստեղծեմ միայն զուտել պատճառով, որ նոր իշխանությունները եկել են, այսօր ժողովրդը ոգևորված է, որտեղ ժողովուրդ ընդեղ ես, պետք է անպայման օգնենք, տրամադրենք, որպեսզի նոր իշխանությունները վերջնական կայանան, որտեղ աստված մի արած է նրանց մոտ որևիցե խնդիրը, մեր ազգի վրա բազմապատկած հազար բաց ազդեցություն ունենան, մենք հետ ճանապարհ չունենք, եւ բոլորը կարծես մոռացել են երկրի անվտանգության մասին, մոռացել են Ղարաբաղի մասին, մոռացել են, որ այսօր Նախիջևանում ու Ղարաբաղում բուրժ կուտակումներ կա, մենք սենց խնդիր ունենք, պիտի գիշեր ցերեկ կանգնենք նոր իշխանության կողքին, աստված մի արա ասի, առաջին կրակոց նեղավ, պիտի շնայենք, մենք նեղացած ենք, մենք իշխանության ենք, թե իշխանության չենք, բոլորս միասին պիտի հայտնենք ընդդեմ, որտեղ որ պետք է, ես այդ տրամադրությամբ ապրում եմ ու շարունակելու եմ ապրել, որևիցե մեկին վնաս չբերելով, իսկ քաղաքականության մեջ առանձնապես չեմ էլ եղել, ոչ թե հոգնել եմ, ուղղակի հիասթափվել եմ ես ամեն ինչից, ես էլ եմ խափված եղել։
իմ հապվածություններ ես դուրտվեք հետո մի օր կհանդարտանամ, ես ամեն ինչու հապված եմ ելել, որ չասելու բան չկա, հապված եմ ելել, որ ես հավատացել եմ մեր կուրսակցության կուրսին, որ մեր կուրսակցությունը հատուկ սպանված է բանով, որպեսի երկիրը ծաղկի, բայց հիմա այդ հաստերը, որ բերում ներկայացնում են մի քանիսի մասին, արդյոք սա հապվածություն չի, ինչ կա։ Հիմա այն եմ ասում, ես հավատացել եմ ամբողջությամբ, նույնիսկ եթե վերցնեք իմ ելույթները նաև նույն մարզում Քարոզ Արշավի ընտանիքում, այսքան առոգանություն ու այսքան ընդգծված խոսք, որ ես եմ ասել, գաղափարն եմ դրել ինքում ու հավատացել եմ։ Հիմա ՄԺԴ-ի գաղափարախոսությանը ես հիմա էլ եմ հավատում։ Հանրապետական կուսակցության այն ամբողջ գաղափարախոսությունը, ինչը որ հավաքել է մի քանի մարդկանցի շուրջը, հիմա էլ եմ հավատում, բայց որ ցենց շեղում եղավ կուսակցության կուրսից, որ այդպիսի բաներ արձանագրվեց երկրում, որ այսքան ատելություն առաջացրեց ժողովրդի մեջ իրենց ինքնավստահության, ժողովրդից կտրվելու արդյունքում, դուք ուզում եք, որ ես սա պաշտպանեմ հիմա, դուք ինձ ու՞մ տեղը կտրվեք։ Առաջ հավատացել եմ, հասկացեք, իհարկե չգիտեի, իհարկե գիտեի, որ ձեր նշած կամ մեր բոլոր իմացած մարդիկ ինչ-որ այլ գործնեությամբ զբաղվում են, գիտեի, որ մի քանիսի ինչ-որ անհասկանալի հարստացել են, գիտեի, որ մի քանիսը իրաց… Ես իմ օրոքում պարզել եմ, անպայման դրանց ներկայացրել եմ, և ես երբեք իմ խոսքի մեջ կաշկանդված չեմ եղել, իրերը կոչել եմ իրենց անունին, պատահական չի, որ շատեր ինչ չեն սիրում, հենց ձեր իմացած այսօրվա մարդկանց չեն սիրում են պատճառով, որ ես միշտ ասել եմ, այս բանը սենց, այս բանը մեջ սա սենց, այս բանը սենց, հարկավոր է սրանց դեմ նառնել, բայց իմ տեսադաշտում որպես այդպիսին, ժողովուրդ, ես նորմալ ոստիկանապետ եմ եղել, լավ, իմ օրոքան բացահայտում նա շատ բարձր եղել, և այն ոստիկանություն ժողովուրդ կապը, որ ստեղծվեց, դա ստեղծվել է իմ օրոք այնօք կապ եղել համերաշխություն ժողովրդի և ոստիկանության միջև, դա ես եմ ստեղծել, ոնց ես գիտեմ, դերը հասցել եմ ես վիճակին, որ ժողովրդը սկսել է հավատա, այդ այն ոստիկանությունն էր, որ տոներին դուրս էր գալի, փողոցում կայլում էր ժողովրդի հետ, շփում ամեն օրվա, հասարակական խորհուրդ էր ստեղծել, որի մեջ բոլորը գիտնականներ, դասախոսներ, բժիշկներ, արվեստագետներ էին, բոլորին ազատ մուտք էր տվել, բոլոր ոստիկանական համակարգի օբյեկտներ, որպեսզի մտնեն, նայեն, ծանոթանան, գիշերով ցանկացած խուց բացեն, նայեն ներսումով կա, ինչի համար է վերել, այդ ամեն ինչը ես եմ օրը, ու այսօր ես ամեն ինչը մոռացվել է, միակ չգիտեմ ինչ պարասեմ, վիրավորական չենի, որոշել եմ այսօր ձեր տան ամետ վարվեց, մեկը գրում եմ մորացել ես, խորոք հանցագործությունը ծաղկեց, դու այի և այլ է, իմ որոք հանցագործությունը բացահայտումը դարավ 90 համակարգից, ես ասեցի ինչ եմ որ ընդհանել, ոչ թե, ես էլ կուսակությանը հիմա էլ եմ համակարգ, կապչուն ես ազգային ժողովը կարողացել, բայց երբևից է ինձ, որևից է, հավատացեք բանան է, ես ոնց ասեմ, որ հավատակ, ինձ երբևից է հրանք չի էլ։ Ուրեմն գնացեք հարցրի դրանց, ձեր ապնակած մարդը, որի հետ ես աշխատել եմ, կոնկրետ Սերժ Սարգսյանը, որ մի մարդու եմ ես, տեսե ամբողջ աշխատանքի ընթացքում, ակնատկերպ եմ իչ է, ես մարդու որոք սենց է, ավ ես մարդուն, ես մարդու որոք, նա ինձ երբևից է հազգարարական չի տվել, պարպու պատիվին են, որի համար իրենք շնորհակալ, երբևից է, հիմա չեմ ուզում, վստահ ասեմ, կկատարեիք է, բայց չի տվել, երբևից է, հավարդեն, հարցեր չկա, ինչ ո